Կենտրոնը, ինչպես արդեն Աննան նշեց, գործում է աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության համակարգում, 2013 թվականից վերափոխվել է որպես մեթոդական կենտրոնի, եւ հիմնական խնդիրն է ապահովել մասնագիտական կողմնորոշման համակարգի կառույցների մեթոդաբանությամբ, վերապատրաստել համապատասխան կադրերին եւ օգնել, որպեսզի այդ համակարգի վերջո կայանա Հայաստանում։ Մենք վերջին 3 տարվա աշխատանքների հետ կապված իրականացեցինք նաև հետազոտություն, անցյալ տարի հենց այս սրահում այդ հետազոտության մասին խոսեցի, այսօր արդեն ունենք ամփոփ տվյալները։ Խնդիրն ինչու՞ն էր։ Նախ ուզում էինք հասկանալ հանրակրթական հաստատություններում մասնագիտական կողմնորոշման աշխատանքների ազդեցությունը ինչպիսին է, եւ երկրորդ խնդիրը՝ արդյոք այն մեթոդաբանությունը, որ առաջարկում է կենտրոնի կողմից, արդարացված է թե ոչ։ Նախ ներկայացնեմ հենց մեթոդաբանության խնդիրը։ Մենք մասնագիտական կողմնորոշում ասելով հասկանում ենք մասնագիտության ընտրություն։ Ուզում եմ անընդհատ կրկնում եմ եւ ուզում եմ անպայման դա նաեւ այսօր նշել, մասնագիտական կողմնորոշումը մեր ժամանակներում շուկայամեծ տնտեսություն ունեցող երկրների համար խնդիրը չէ միայն մասնագիտության ընտրությունը, հատկապես այն պարագայում, երբ չունենք հստակ կանխատեսման համակարգ, չունենք այնպիսի տնտեսություն, որը կարող է թելադրել, թե 5-10 տարի հետո անձը ընտրած մասնագիտությամբ կարող է մրցունակ լինել աշխատաշուկայում, թե ոչ։ Մասնագիտական կողմնորոշումը սկսում է դեռևս նախադպրոցական տարիքից և հիմնված է հենց անձի վրա։ Անձի անձնային որակների բացահայտում, նրա ուժեղութույլ կողմերի բացահայտում, նրա անձնային տիպերի բացահայտում, որին զուգորդել արդեն տեղեկատվություն աշխատաշուկայի կրթության հնարավորությունների մասին, եւ փորձել արդեն զարգացնել առանցքային այնպիսի կարողություններ, որ անձը կարողանա ինքնուրույն եւ լինել ճկուն ցանկացած փոփոխվող ժամանակներում։ Ներկա պահին մեր մեթոդաբանության հիմքը հենց սա է։ Եվ այդ ուղղությամբ դեռևս 2013 թվականին մշակվեցին մոդելներ, վերապատրաստվեցին հանրակրթական հաստատությունների շուրջ 600-599 մասնագետներ, հիմնականում շեշտադրումը դրեցինք սոցիալական մանկավարժների եւ հոգեբանների վրա, որովհետեւ կարծում ենք, որ առարկայական ուսուցիչները իհարկե կարևոր է առարկայի տեսանկյունից դիտարկել մասնագիտական կողմնորոշումը, մասնագիտության ընտրությունը, բայց այն մասնագետներն են սոցիալական մանկավարժների հոգեբաններ, ովքեր կարող են անձի հետ աշխատել, բացահայտելու նրանց անձնային որակներն ու անձնային տիպերը։ Եվ 1 տարի առնվազն այն երեխանի հետ, ում հետ ծառայություններ են իրականացված, ընտրանքում ընդգրկվեցին հենց այն երեխաների հիմնականում, որոնց հետ առնվազն 1 տարի կատարվել էին աշխատանքներ հստակ ծրագրով, հստակ ժամանակացույցով եւ նշված մեթոդաբանությամբ։ Որպեսզի նաեւ համադրությունը հասկանանք, ընտրանքում ընդգրկեցինք աշակերտներ, ովքեր չեն ստացել նման ծառայություններ։ Միտեպ ասեմ, որ հետազոտությունն անցկացվել է ամբողջ հանրապետության մասշտաբով, հանրապետության 9 մարզերում, ընտրանքում ընդգրկվել են ոչ միայն Երևանի քաղաքային համայնքների, այլ նաև հեռավոր գյուղական համայնքների երեխաներ։ Իդեպ նաև մեթոդաբանությունը թիրախավորված է, քանի որ խնդիրը հենց գյուղական համայնքներում երեխաների մոտ վերաբերմունք առաջացնել ագրոմասնագիտությունների նկատմամբ, որ նրանք ոչ միայն հողը տեսնեն որպես տեղ, որտեղ իրենք ապրում են, կարող են ընդամենը, չգիտեմ, ցանել տարբեր բանջարեղեններ, մրգեր ստանալ որպես տանը ուտելու միջոց, այլ նաև որպես ապրանք, որը կարելի է վաճառել եւ ստանալ եկամուտ։ Ուստի ընտրանքը շատ ավելի լայն է եւ արդյունքները շատ հետաքրքիր են։ Արդյունքների համաձայն, եթե թվային շատ չեմ ձեզ ծանրաբեռնի, եթե հետաքրքիր կլինի կարող եք թվային տվյալները դուք վերցնել կամ մեր կայքից ստանալ, բայց ընդհանուր ամփոփ տվյալներով այն երեխաներն, ովքեր անցել են մասնագիտական կողմնորոշման շարունակական դասընթացներ, նրանք ավելի ինքնորոշված են։ Այսինքն մասնագիտության ընտրության հարցում նրանց պատկերացումները շատ ավելի հիմնավոր են։ Մասնավորապես 31.1%-ը հստակ գիտի, թե ինչ մասնագիտություն է նախընտրում եւ ընտրել է կոնկրետ մասնագիտություն։ Մինչդեռ դասընթացներ չանցածների ընդամենը 14%-ն է նախընտրած մասնագիտություն ունի։ Բացի այդ, իհարկե արժեքային համակարգերը միևնույնն են, օրինակ դառնալ լավ մասնագետ հավասարապես է բաշխվել դասընթացներ անցածների 6%-ը եւ չանցածների նույնպես 6%-ը։ Շարունակել կրթությունը որպես նպատակ սահմանել է դասընթացներ անցածների 9.2%-ը, մինչդեռ դասընթաց չանցածների 1.8%-ն է ընդամենը տեսնում իր ապագան կրթությունը շարունակելու միջոցով։
Եվ մի շատ հետաքրքիր արդյունք, որ մենք չենք կանխատեսել, բայց ինձ համար եւ ուրախալի էր եւ զարմանալի, այն աշակերտներն, ովքեր անցել էին դասընթացը, նրանց 0.6% իր նպատակը տեսնում է երկրից մեկնելու, մինչդեռ դասընթաց չանցածների 1.2%-ն է պատկերացնում իր ապագան երկրից դուրս. Այսինքն սա նաեւ ոչ անմիջական, բայց ներքին եւ արտաքին միգրացիան կանխելու միջոց կարող է լինել։ Կարծում եմ, որ այս ցուցանիշը պետք է նաև մեզ հուշի, որ սա որպես թեմա, սա որպես պարտադիր թեմա հանրակրթական հաստատություններում ներդնելու անհրաժեշտություն կա։ Իրականում մասնագիտական կողմնորոշում պետք է սկսել տարական դասարաններից։ Առաջինից 4 դասարան տարական դպրոցում խնդիրը դրվում է անձի անձնային որակների, անձնային նախասիրությունների եւ անձնային տիպի բացահայտման վրա, որտեղ այդ ժամանակ արտաքին աշխարհի ազդեցությունը երեխայի վրա դեռևս չկա։ 5-ից 6-րդ դասարան հիմնական դպրոցը մենք տարանջատում ենք երկու հիմնական խնդրի համար։ 5-ից 6-րդ դասարանում երեխայի մոտ պատկերացումները պետք է հնարավորինս շատ լինեն մասնագիտությունների, զբաղմունքների աշխարհի մասին։ Երեխան պետք է տարբերակի մասնագիտությունը զբաղմունքից, պաշտոնից, մինչդեռ մենք այսօր ավագ դպրոցում անգամ երեխաներ ու դեռահասներ ունենք, ովքեր չեն տարբերակում մասնագիտություն զբաղմունքից։ Մեթոդաբանության հիմքում է սահմանել նպատակ, նպատակին հասնելու ճանապարհը կազմել։ Եվ այդ ճանապարհին հասկանալ, թե ինչպես կարելի է տեղեկատվություն փնտրել, որտեղից կարելի է այդ տեղեկատվությունը փնտրել եւ որ տեղեկատվությունն է անհրաժեշտ իրեն մասնագիտության ընտրության հարցում։ Դա կրթական համակարգի մասին տեղեկատվությունն է, որովհետեւ այսօր երեխաների մեծ մասը չի տարանջատում բարձրագույն միջին մասնագիտական արհեստագործական կրթության առանձնահատկությունները եւ նաեւ առավելությունները։ Աշխատաշուկայի պատկերն է, ինչպես ասացի, կանխատեսման համակարգը շատ թույլ է, այստեղ մենք առավելապես տալիս ենք աշխատաշուկա ինչ կարողություններ այսօրվա աշխատաշուկան պահանջում երիտասարդ կադրից։ Եվ վերջին հետազոտությունները ցույց տվեցին, որ երիտասարդ կադրի համար, երիտասարդ մասնագետի համար գործատուները առավելապես խնդիր են դնում անձնային որակների եւ առանցքային կարողությունների, ասենք պարտաճանաչություն, ձեռներեցության կարողություն, ստեղծագործական մտածելակերպ, նորարար մոտեցումներ, այսինքն այս բոլոր թեմաները փորձում են երեխաներին մատուցել ոչ ֆորմալ տարբերակներով, խաղերի, դերային խաղերի, բանավեճերի, այնպիսի ինտերակտիվ մեթոդներով, որ երեխան ինքը վերջում եզրահանգի այդ արդյունքին։